Ja, das kostet 10.000. Hätte wo jetzt mich schädel hätte, mir das hat wie die Charisma. Das hat wie die Charisma, wenn im Harmoniert, das mir jetzt. Als ich an den Weg gehen kann, als ich an den Weg nicht gewarnt, und direkt dann hier an uns. Zum Beispiel haben wir noch etwas mit Vakanin. Die bin erreicht. Ich habe auch schon sehr viel mehr und ich habe aktiv, relativ deep. Der Prozess von Amina Chardasani, Amina Chard, hier kommen wir her. Und da hat mich der Dach so wurde. Ich wollte gut verkannt. Auch den Berg Sanin. Der Prozess gerade sind tun, der kann über Hajor Torpetka. Das war das Hanei. Durch Chemistum, wo ich mich schon, in Hammer Schatt da in der Kälte, wo ich durch Chemistum, der Sieg an Kine, ich hatte dann aktiv, der Prozess an der Schatt, der Patu, am Menschen, ich hatte aktiv, ich hatte Charlie, ich hatte Marsikam, ich hatte Edin, der Rassen war, ne? Ich hoffe, Das ist der Katmir, du bist hier, ihr habt das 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 hier, das hier, ihr habt das hier, ihr habt Dann sprach ich sie kennen, Hajor Tore. Hätte ich uns in Schule gehabt, haben wir erzählt. Als ich da gehört habe, dass ich mich nicht mehr so gut habe, dass ich mich nicht mehr so gut habe. Und ich habe mich nicht mehr so gut gemacht. Ich habe mich nicht mehr so gut gemacht. Ich habe mich nicht mehr so gut gemacht. Ich habe mich Das ist das ein Talent, das ist das ein Dursan. Dursan, das ist immer, dass man ins Warten zum Durskreis, ja, das ist mal genau. Genau, Durs, ich habe gerade schon mal erkannt, mir hat das kostet sehr alles. Hätte wo jetzt mich schädel hätte, mir hat das hat wie die Chalas. Das hat wie die Chalas, hätte im Harn Miner, das mir jetzt, als ich an den Weg gehen kann, als ich an den Weg nicht gewarnt. Und direkt dann in Hibandons. Dann in Hibandons, Hibandons muss man sich wieder in Kamerata. Direkt um Erne, an Hübsche. Denn, als man Jäger haben muss, ist uns nun, weil es wurscht mich nicht schenkt, als man an Hünnera aufri. Dann kam man an Hünnera. Ich kann nur aufri, es kann nur mehr Erne, ja, als dort. Und jetzt, ins Zeilecht, dann wird er kommen, heute in Hibandons. Das ist ein bisschen schwierig. Wenn du ein bisschen schwierig bist, dann kannst du nicht mehr so gut sein. Wenn du ein bisschen schwierig bist, dann kannst du nicht gut sein. Dann kannst du nicht gut sein. Wenn du ein bisschen schwierig bist, dann kannst du nicht gut sein. Wenn du ein bisschen schwierig bist, dann kannst du nicht gut sein. Wenn du ein bisschen schwierig bist, dann kannst du nicht gut sein. Wenn du ein bisschen schwierig bist, dann kannst du nicht gut sein. Ուղղակի կապրում։ Մետ ընթացքում մենք մեր դիմաց շենքում հավատացյալ հարանում ենք, որը հայրիկիս հետ մտերին մեր։ Ինքը եկեղեցում կազմակերպ մեր ավոտնում իմ համար, և նա մեր հարևանները հավաշում իմ Ես տանջվում է, ընթացում է, ձերոսնց եկել մեր կիս հետև ասնց կսկվել էր ու չեր բասում, ինձ իմ մայրը իմ ուրակ վիրատ ենց մասաժներին ամն ինչով կարային որողթնին, բայց անճարություն իրչ չգիրին Հետո ուարգում են ծերեցերի հիվանդանուց, տես չի գիտեմ է երբնց մոտավ։ Անդեղ պարգում եմ մի որ այդ մեր դեմաս չենքի հարևան աշտախ պելես, գալիսա ինձ հյուրը, հյուր։
Բայց այնց ուր ասում ասատ ուր ասատ ուրիկ ջան պապայիս, հասկանում ամեն ինչ, պապաս մա աշո ջան ոչ մի շարժում չի անում, ոչ մի նինիկա չկատ ինքին, ոչ մի ռեյալ կյանքի նշույներ չկան իրա վրա, ոնց կարեք, չէ հասկանում ամեն ինչ, ասում ես ես կապացում ենք հասկանում, ասում ասատ ուր ջան մենք իր համակավոտ ենք ինձ ասում, դրաշկետ կպագես, հենց որ աղոցը վերջացնենք կբացես, հենց աշկետ պագում են, մարավոտում են, ասում են ամեն ես աշկերս բացվում ու հետո բայնց հասկանում ու ես հասկանում ու հետո բայնց մի հատ աշկերս պակետ բացել զարնում է հա, երկու հատ պակետ բացել զարնում է չէ, տենց են մենց հետ հավորդասում հետո բայնց սկսած ամեն օր մի նոր բան եմ անում, մի օր ձերս եմ շարվում, տարածությունը հետ նստում, ես նա տարհանում ա ու ի ու ձերս հոգնում ընգնում, հա, հետո ա ու ի ու ձերս հոգնում ընգնում, ինձ հարելս մտատում, ասում ա ու ի ով բարջի գտնում, ճղելում պատիս դուրս է գալի, ու ինձ հետ որը խոսում եմ, սկզբում մի քանի անգամ վիրականող ենք ենց ունում գունացել, հետո երկար տարիներ չեմ գունացել, այսինքն վիրականող ենք միստումին, ես որ հիվանդանոցից դուրս եկա, արդեն քայլում էի, շատ վատ ճիշտ է, արդեն խոսում էի, արդեն շարժվում էի, ես ձերս տանջալիս ցավերի միջոցով ֆիզկուլտուրայի հետ հիվանդանոցի բաղկան, սենց սպանելով բացում էին, ես գորում էի սա հիվանդանոցում դերս էր, ձենց են գա, սենց բացում էին, հետո էնի փավում էր, բացում էին, ես որ հիվանդանոցը դուրս վեցի, դերս այսքան էր բաց, տունը նստում էի դիվանին, մերոնց ասում էին նստեք ձերս վրա, որ բացվի, ուտենց ես այսքան է, տանն են բացել, ճիշտ է հիմա մատերս ձգված ա մի քի, բայց դե փակ ասու, աշխատում ա ձերս, բայց լավից բացից, ես բյանը շատ ծուռ էր ու բփփ տարերը, նաև մտարը չէի կարող արտասանեի, ու ես այդ տարերը արտասանում եմ, բերանց մատերը փակում էի, որպեսի կարող նաև խոսայի, շատ վատ էի քայլում, մի քանի ամիս երևի տարուտավ է սայլակով եմ տամեջ մանակի, այնքան որ սովել է, որ հետև երկու ակերի վրա ինձ պահում էի իրենց, ամենակարևորը երբ որ ես հիվանդանոցից դուրս եկա, ես սկսեցի քայլել, սկսեցի շարժվել, սկսեցի խոսալ, սկսեցի գնալ դպրոց, բայց իմ ուղեղը մանուկ էր, ես երեխա էի, ես չէի կարող մտածել, ես ամեն ինչ հասկանում էի, բայց չէի կարող քննադատներին մոտնել, չէի կարող չէի հասկանում, չէի կարող մտածել, չէի կարող ընդհանրապես, ես ասում էի այն ինչ մտքովս անցնում էր առաջինը, ես շարժում եմ այնպես ինչպես մտքովս անցնում էր առաջինը, ու ես չէի դատում, ես երեխա էի, լիովին երեխա, ես հիշում եմ իմ անցած կյանքը, երբ որ ես պարկում էի տեղերիս մեջ, աշկերս փակում եմ, ինչ ուզում էի տենում եմ, ներկայիս վիճակով ես ընդհանրապես չէի կարող մտածել, ասում էի աստված ջան, սովորեցու ինձ մտածել, իմ ամբողջ ուշու միտքը հետ էր, ես խոսում եմ, ինձ սովորեցու մտածել, հետո ես սկսեցի եկեղեցի գնալ, ընդեղ ինձ ասացին, որ պետք է ասոցնում չկարթա եկեղեցի, ես գնացի տուն, նոր կտակրանը կարդացի, ու այդ նոր կտականի կարդալու շնորհիվ ու աղոցելու շնորհիվ ես սովորեցի մտածել նորից, ու ողը վերականգնվեց, ես սկսեցի դատել ու մտածել, ճիշտ է դա տարիներ պահանջեց, բայց փառք Աստծո ես սկսեցի մտածել, դպրոցում չէ, ես որ հիվանդանոցին այդ մտավորունակությունների պատճառով, նաև քան որ բյանս շատ ծուռ էր ու ես փրշտալուց, որ փրշտում ես թքերս թափում էր դեռ մեջ, քան որ չէի կարող փակել բյանս, բոլոր դասանցիներս ինձ զսպեցին, ես դասանց փոխեցի նախ, քան որ իմ դասարանը շատ չար էր, ես գնացի իմ ուրիշ դասարան, որ ավելի խելոք էր, որպեսզի գլխացավեր բաներ չունենամ, այտենց էդ իմ ամենամեծ սխալն է կարծում եմ, ես չփոխեի իմ դասարանը, բայց հիմա, ու այդ դասարանը բոլորն իրենց զսում էին, անգամ վերջի ժամանակի օրը, երբ որ պետք է զույգերով բարձնայինք բեմ, այդ աղջիկը, ով պետք է իմ հետ քայլեր, ֆրատասոտին ասեց, իր հետ պետք է բեննեմ բեմ, ֆրատասոտին ես այդ ամեն ինչը լսեցի, ես այդ ամեն ինչը հասկացա, բայց ես ոչ մի բան չհասկացա, հիմա այդ աղջիկան, երբ որ ես տեսնում եմ, այդ աղջիկը մի քիչ առաջնում, իսկ պատշգամբ կբարձրացնես, փոխվել ամեն ինչ։
Bei dem macht es sind sie Bruder und Kinder sind seine Zerratzen ist da im Menaki. Ich schäme es dann, wo stand er, wo ist der Brust und wo ich. Ein Kerl kann schon davon, mir der Wurf da ist nicht da gewesen, da ihr gerät nicht. Bei dem Park hast du es dann mein Job an sah und. Also sind Skatalischen und Leben neu zu machen. Im Urus gesetzt, als hatte ich im Urus gesetzt, wie er kann, weil ich gesetzt immer da sind, immer ein Park hast du schat. Da war schat mal was. Ich hab so. Երբոր ես սկսեցի արդեն մորսից աշխատել իմ բոլոր ընկերները վերադարձան ինձ արդեն հիմա լիքը ընկերներում ունեմ թե նոր թե հին ընկերներ ճիշտ այն կապը չկա հին ընկերներ բայց մեկը ինձ բոլորին շատ ծին երբ որ ուսումնանում եմ ես դպրոց ավարտելուց հետո ինձ ծնողներս որպեսզի անկրթություն չմնամ ասենք ասեմ ես էլ որոշտապ շարժվում եմ բայց ասեն 8-ի կուրսով ընդունում եմ Երևանի Պետական Տեխնոլոգիական Քոլեջ Ich diplom ein Diplom. Ich habe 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 ein Diplom. Ամեն օր գալիս էին ինձ զարոբում, ինձ առաջակայի պաչիկով բարով, ես ինձ հետ դետում շատ անհաջող տղայի, որ ինձ հայն հետ ինձ գալիս ուզում էր բարով, այսինքն ինչ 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 փոփոխություն է ավելի առաջ ու երրորդ կուրսի միջև, ինձ այնքան ինձ ստիպեց, որ վերջացա ինձ առաջին աշխատանքս եկեղեցում ընկերունեի, ուշացրին ինքը բիզնեսմենն ատենտ իր մոտ ընդունեց աշխատանքի, որ ժամանակ իրան խնդրելուց հետո ինձ Անտունես արդնասկու արդը դամասում, դա մի քիչ հեշտ եղավ, բայց շատ վատ էր, վիճակասետված, շատ վատ էի քայլում, շատ վատ էի խոսում, բայց անտունես 2018 թվականին անտունես աշխատանքի, երկու տարի ընդեղ աշխատելուց հետո, ինձ երկար օրեր գիշեր, մեկ ամսից ավել ամնոր գիշեր գնալուց հետո, երբ վիճակս աղագին վատացավ, հետ աշխատանքից, ու դրանից հետո ամեն աշխատանքի ընդունվել շատ բարդ է եղել. Ուր ես գնում էի, որտեղ իմ խոսարը լսում էին, միանգամից ասում էին, կզանգեն կամ բան, բայց ու զանգում էին, կուլտուրական էին մերում, բայց ես հասկանում էի, որ պատճառը իմ խոսարն է, 2011-12 թվականներին, դեռ ընկերոջս հետ, ընկերս մարզասրահ բացեց, որտեղ կանչեց ինձ իրեն օգնելու, իրեն աշխատելու, ու երբ ես ընդեղ աշխատեցի, մոտ 2 տարի ընդեղ եմ աշխատելու, ես հասկացա, ես հանրային աշխատանքը շատ եմ սիրում. Ու ես այդ աշխատանքից հետո, քան որ զալը փակվեց, ինչ-որ ինչ-ինչ խնդիրների պատճառով, այդ աշխատանքից հետո, քան որ շատ սիրեց հանրային աշխատանքը, ես գնում էի խանութներով, անշարժ գույքի գործակալություններով, ինձ ամեն անգամ գնում էի դուրս եք թակում, ոչ մի տեղ չէին ասում. Բայց ես չէի հանձնում, ոչ փնտրում էի, մի տասնյակ տեղ եմ գնացել աշխատանքի համար, բոլոր տեղից միաժամանակ եմ բացի ռուֆ անշարժ գույքի գործակալությունից այն վաղ ակտիվիս հիմա կարծում թաքվել կամ ինչ, բայց ընդեղ ինձ ընդունեցին աշխատանքի։ 2 տարի ընդեղ աշխատեցի, սա 2 տարի ընդեղ աշխատեցի ու շատ լավ միջավայր է, շատ լավ մարդիկ էին, շնորհակալ եմ թե այդ մարդկանց, թե բոլորին ինձ հնարավորություն տալու համար և ես ճիշտ լավ չաշխատեցի, բայց ամեն դեպս փարքաստ ու 2 տարի մնացի ու այդ նպատակի հասա։ Հետո բազում տեղեր աշխատել եմ, բանվորի աշխատանք եմ կատարել, լվացի փոշուցեխում, գլոբինգում, պենոպլաստի արտադամասում, այդ կարնիզներ են, շատ տեղեր եմ խոսում, մի աթենք մուսամութեքի կոմբինատում եմ աշխատել մի ամիս, պրակտիկա գնացի, դենց չկանչեցին դենց, բազում տեղեր գնացին եմ, բազում փորձեր արել եմ, երկար փորձերից հետո, երկար միաժամանակներից հետո ինձ այս երբ որ սվարշիկի օգտական եմ աշխատել, երբ որ այս մարզասրահից դուրս եկա, այն ինձ մարզասրահում եմ աշխատում վերջին անգամ, դուրս եկա, գնացի դիմեցի անվտանգության աշխատանքի համար, անհույս, ուղղակի դիմեցի, ոչ հույս է, ոչ հույսն է, ոչ հավատում է, պրոստացի մի հատ փորձ եմ էլի։ Ես փորձեցի, հաջորդ օրը զանգեցին, ասացին, որ
աշխատանք կոմ, ասի ծառայած չեմ ոչինչ, ես հա ոչինչ աշխատանք կա։ Ունեցի ուրբան մարքսային կետում, այս տերմինալ մեծ Պահեստանը, որտեղ միջազգային ապանքներ են բերում, տաբե երկրներից պահում են, մարքսազերծում են և համնան խանութներ։ Այնտեղ ընդունվեցի աշխատանքի, որը համհանրային է, համեմիջազգային է, այսինքն վերնատարների վարորդները գալիս են, ես օգնում կանգնում եմ, այնտեղ վերնատարների վարորդներ կան Ռուսաստանից, Ուկրաինայից, Ղազախստանից, Պարսկաստանից, Թուրքիայից և տարբեր տեղերից, աշխարհի տարբեր ծայրերից, այսինքն ես իրենց հետ խոսալով, անգլերեն մեկ էլ ռուսերեն, մեկ էլ ձեռներով, քանի որ ոչ են հասնում, ոչ են այնտենց օգնում կանգնում են և փակ աստու եք, որ այնտեղ գործի մեկ օր տանը, հետո որ հասկացա, որ այդ գումարով չեմ կարող ապրեմ ու պետք է երկրորդ գործ, դիմեցի ԲԱԵՄ-ին ու իր ժամանակից նորից, հենց առաջինիս փորձից նրանք ինձ ընդունեցին աշխատանքի, ու հիմա նաև աշխատում եմ այնտեղ, որպես առաքիչ, ոտքով, քանի որ մեքենա վարել չգիտեմ դեռ, և երկա պահին հնարավորություն չունեմ մեքենա գնելու ցավոք, մի խոսով, հենց ընդունեցին աշխատանքի ու ոտքով օրական 5-ից 7-8 10 առաքումներ եմ անում, որը նույնպես շատ լավ է, շատ կոհեմ աշխատանքից, խաղի կենտրոնում է, էլի միջազգային է, որտեղ հանդիպում են ամերիկացի հաճախորդներ, ռուս հաճախորդներ և այլն, ու փառք աստծո, քանի որ ես խոսել գիտեմ շատ սկսիչ անգլերեն և ահագին լավ ռուսերեն, իրենց կարող եմ սպասարկել ու սիրով անում աշխատանքներս։ Մեծ ընտանիք ունեմ, երկու աղբեր, մի քուր, եղբորգին երեխա, եղբորգին երկու երեխա, եղբորգին նորածին, որ հեսապետացում երեխա, քույրս ամուսնացած է, ուրիշտեղ մայր հայր։ Լիովին որպես առողջ մարդ եմ վերաբերվում, ընդհանրապես չեմ վերաբերվում որպես հիվանդի, ու ընդհանրապես որպես շատ լավ, շատ նորմալ, ոնց որ հասարակ սովորական, ինչպես մնացած մոտ։ Կասեմ, որ ձեզ կոտրողը միայն դուք եք, ձեր մտածելակերպով, ձեզ սահմանափակողը միայն դուք եք։ Յուրաքանչյուր մարդով ունի խնդիր, ունի ֆիզիկական, ունի մտավոր խնդիր, նրանք ասեմ երկա այդ իրավիճակից, երկա, դուք մի փակվեք ձեր մեջ, մի նահանջեք, մի հանձնեք, որովհետև երբ որ դու ունես նպատակ, դա դու նախ պետք է դնես քո աշխարհ նպատակ։ Ես իմ աշխարհի նպատակ ունենայի հանրային աշխատանք, ճիշտ է, դա միակ նպատակը չէ, ես հիմա ունեմ բազմ նպատակներ, բայց դա նպատակներից մեկն էր, որին ես ձգտեցի ու հասա։ Նույնպես կարող ես քո աշխարհ դնել նպատակ ու գնաս քո նպատակի հետևից, երբեք չհանձնվես, երբեք, որովհետև քեզ կոտրոն ու քեզ վնասող միայն դու ես, քեզ կարող լիքը մերժեն, քեզ կարող լիքը չընդունեն, քեզ կարող լիքը վիրավորեն, բայց մեկը քեզ նահանջի դրդող միայն դու ես, գնա քո նպատակի հետևից և Աստված քո առջև հնարավորություններ կբացի, հնարավորություններ կստեղծի, որ դու գնաս ու հասնես քո նպատակին։ Առաջին հերթին ընտանիք եմ ուզում կազմեմ, հետո YouTube-յան ալիք եմ ուզում սկսեմ, դա երազանք չի նա նպատակը, որ շուտով անպայման կիրագործեմ, որպեսի մարդիկ տեսնեմ, որ չնայած որ մարդ վատախոսում, հնարավորություն ունի ինքը ինչ-որ բան մատուցելու մարդկանց, ինչ-որ բան ցույց տալու մարդկանց, ինչ-որ օգուտ տալու մարդկանց, դա ուզում եմ YouTube-յան ալիք սկսեմ, ուզում եմ վարկերից հարցնել, ուզում սև ցուցակեմ շատ վատ վիճակով, ուզում դա ուզեմ և Աստված առաջ դերս քանը, հետո ովքեր որ կոտրում են, ասում եմ դքատն գնում, հիմա ես ինձ շատ լավ եմ վերաբերվում, սիրում եմ, կուզեմ ասեմ շնորհակալություն մի քանի մարդկանց, շնորհակալություն նախ Արտյոմ Աղբորես, ով ինձ առաջին աշխատանքը տվեց, առաջին հնարավորությունը տվեց, շնորհակալություն Ալեք Աղբորես և մեր եկեղեցու բոլոր ծառաներին, ովքեր ինձ հնարավորություն տվեցին եկեղեցում ծառայելու ու իդեպ ես եկեղեցում Կարխուկանոյի մեջ եմ ծառայում, որտեղ շատ դժվարությամբ ինձ ընդունեցի ծառայության մեջ, բայց ես արդարացություն ունեմ մինչև հիմա ինձ հպարտությամբ, ես հիմա Էշնազին եմ գնում եկեղեցի, քանի որ տունը վաճառել ենք, տեղափոխվել ենք,
Ich habe immer absolut noch vergessen, wie ich es habe. Ich habe mich nicht mehr ins Hostel gegangen, ich habe mich nicht mehr ins Hostel gegangen, ich habe mich nicht mehr ins Hostel gegangen, ich habe mich nicht mehr ins Hostel gegangen. Ich habe mich nicht mehr ins Hostel gegangen, ich habe mich nicht mehr ins Hostel gegangen, ich habe mich nicht mehr ins Hostel gegangen. Ich habe es nicht mehr so gut gemacht. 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 Ich habe es nicht mehr so gut gemacht.